վերվերի, վերվերուկներ կամ թռնոցներ։ Վերվերուկներ, թռնոցիներ, թռնոքներ, սակայն իմաստը խորհրդաբանությունը նույնն է, դեպի վեր գնալու խորհրդաբանությունը, վեր, վերի, այսինքն վերև գնալու գերադրական աստիճանը, որի խորհուրդը մարմին է, մարմնի միջոցով հոգին առաստված տանելու մեջ։ Վերվերին նույնպես պատկանում է հայկական ամենամեծ պարանտանիքին, երկուս գնալ մեկ դառնալ, որտեղ երկու քայլ գնում է պարը դեպի աջ, և ոտքը ձախ ոտքը խաղում է օդում, վերադառնում դեպի ձախ, և աջ ոտքը խաղում արդեն ձախ ոտքի դիմաց։ Աջը գնաց, ձախը խաչվեց, աջը գնաց, ձախը խաղաց, ձախով դարձանք, աջը խաղաց, մեկ, երկու անգամ գնացինք աջ, մեկ անգամ դարձանք հետ, մեկ, երկու քայլ դեպի աջ և մեկ քայլ դեպի ձախ, երեք, բանը վաղնջական ժամանակներում մեր ամենամեծ պաշտամունքի կենթանիներից եղել է թռչունները, որոնք եղել են մեզ, մեր աստվածների, հայոց աստվածների հետ կապող միակ օղակը, և հաճախ մենք տեսել ենք այդ թռիչքների մեջ ավելի բարձր թռնելու մոլուցքը, ցանկությունը, որովհետև մեր նախները հավատացել են, որ ինչքան բարձր է թռիչքը, այնքան վայելում են աստվածների նախախնամությունն ու բարեհաճությունը։ Գրում էին շամշիկներ, կոչված զարդը, դրանք զույգ զարդեր են և թռչնակերպ աղավնի են հիշեցնում, դրանք այն հնագույն, տոտեմիստական հավատալիքներն են, որ մարդիկ իրենց ծագումը կապում էին այս կամ այն թռչնի, այս կամ այն կենդանու կամ բույսի հետ, իսկ մետաղին ընդհանրապես երկնային ծագում էին վերագրում, և դրանց շարժումից ենթադրում էր, որ չար վնասավեր ուժերի հետ են բանում։ Վերվերու արագ մասում նաև կատարվում է մեղեդու ռիթմի փոփոխություն, և 6-8-րդ տաղաչափությամբ արդեն պարը վերածվում է թռիչքային շարժումների։ Առաջի տակտը բաժանված է երկու կիսատակտի՝ նախաթռիչք և քայլ աջ ոտքի վրա, երկրորդը թռիչք ձախ ոտքի վրա, երրորդ քայլին թռիչք զույգ ոտքի վրա, չորրորդ քայլը թռիչք աջի վրա և ձախ ոտքը խաղում է, հետ թռիչք զույգ ոտքի վրա 5-րդ քայլին, և 6-րդ քայլին նորից թռիչք աջ ոտքի վրա և աջը խաղում է ձախ ոտքի դիմաց։ Ընդհանուր առմամբ ստացվում է աջ, ձախ, զույգ ոտք, զույգ ոտք, աջ, ձախ, զույգ ոտք, աջ, զույգ ոտք, ձախ, աջ, զույգ ոտք, աջ, զույգ ոտք, ձախ, և վերջին անգամ բայ տամ տամ։ Ես չգիտեմ համեմատությունը ինչքան տեղին կլինի, բայց մեր հոգևոր երաժշտության մեջ անգամ այսպիսի ֆենոմեն ունենք, շատ, այսինքն մի մեղեդու, մի երկաթեսակի դանդաղ ծանր տարբերակը, ավելի արագ տարբերակը և ավելի արագ տարբերակը, զուգահեռները ակնհայտ են այստեղ, թեև բոլորովին տարբեր մշակույթների մասն է այսքան։